Ինչն ու ասա։ Մարմնի հետ կապված հարազատ է փոխանց ապսեր է կապտությունում, իսկ հավերը մայր երկոսնաս հետ կապած իրանք արդյոք հաղորդագություն տարածել են, թե ոչ, բաս հարվում որ իրանք նման հաղորդագություն տարածել է, ես փոխանցեցի, որ լույս էր անջատել ստասին բացառված ձեր հետ ինչ-որ բանակցություններ, դա դադարեցին մեր հետ խոսալ, ոնց որ դուք եք լույս անջատում, տեսա մենք չեմ շփվում ձեր հետ։ Իրանք պատճառ չկա, չեն կարող պատճառ ասեն, ես ասացի մարդիկ սպասում են այս պատասխանին, ու իրանք են որոշում կայացնելու, շարունակում են, որ կայն են, փակ են, թե իրանք ասեցին կոչ արեք, որ բաց են բան, ասեմ ժողովուրդ են ընտրելու, բացում ենք թե չէ։ Համապատասխան ձեր պատասխանին, իրանք ասեցին բացառվում է, Կարմիր Խաչը նման հայտարություն չի տարածելու, որ մյուս կողմն է խոշում բան արել, խոչընդոտ էր, հա։ Ես ձեզ փոխանցում եմ, մենք էլ որոշումը կայացնում ենք, շարունակում ենք ակցիան, թե բավարարում ենք դրանով։ Մենք պատասխան ունենք, նաև Սոնա ջան, ասա որ իրանց պարտապի կարասի չնստում։ Հա, բայց ասես որ մի քիչ է որ շարունակվի, իրանք հայտարարություն կտարածեն, որ գերեվարված։ Հա, ո՞ գերեվարված, մնացած իրազարը գերեվարված։ Ո՞նք տարածում որ գերեվարված։ Ասենք էլի որ իրանք խախտում են իրականում, իրանք իրանց կողմը պետքա, հա։ Ըստ իրանց գերեվարված են, այո, 120,000-ն էլա գերեվարված։ Հա, բայց ինչի՞ համար է սկզբից համաձայնը, եթե մերժելու են։ Ինչո՞։ Դեդա տրամաբանական ուզում էին մեզ։ Լե, ժողովրդավարական քայլ էլի։ Ու անիք չբաց անի։ Մի ժամ բաց էր, տենց գերեվարված։ Հա, իմիջալո, ձեզ դուրը բացված է, չէ՞։ Մտնեին իրանք է գերեվարային, եթե տենց գերեվարված։ Այս դուրը բաց, մենք ոչ մի գործողության չենք դիմել, կարող ասիկաններն են դրա։ Կարմիր Խաչը ըստ իր մանդատի պարտավոր է հարային իրազեկում իրականացնի, իհարկե պահելով նեյտրալությունը, բայց այս պարագայում, երբ որ կոնֆլիկտային կողմերից մեկը խոչընդոտում է իրենց գործունեությանը, իրենք պարտավոր են հարային իրազեկում իրականացնել, այլ կազմակերպություններին ներառել, որպեսզի բանակցություններ վարվեն, եւ դա իրանց մանդատում է, եւ իրանք կարող են եւ պարտավոր են դա անել։ Մենք իրանց մանդատից դուրս ոչ մի բան չենք պահանջում, մենք պահանջում ենք իրենք իրենց մանդատի շրջանակներում մնալ։ Այդ թվում մենք այլ գործիքակազմ ունեն, բանակցություններ վարելու, մենք պահանջում ենք, որպեսզի իրանք ներկայացնեն, թե ինչ բանակցություններ են իրենք, ինչպես են իրենք վարում այդ բանակցությունները եւ ինչպես են իրենք հնարավորություն տալիս, որպեսի այս զոհերի հետ կապված արժանապատվությունը, որ էլի իրենց մանդատի ներքո է եւ ամենտեղ իրենց կայքում գրված է, սա արժանապատվության ոտնահարում է եւ սա ուղիղ մարդասիրական միսիանա, որը իրենք ամենտեղ գրվել են, որ դա իրենց մանդատն է, եւ ամբողջ աշխարհում ընդունված է, որպեսզի իրենք իրենց մանդատի շրջանակներում կարող են կատարել համապատասխան բանակցություններ եւ հանրային իրազեկում։ Մենք պահանջում ենք, մենք հանրային իրազեկում ենք պահանջում Կարմիր Խաչի կողմից եւ ներգրավել բոլոր հնարավոր միջազգային կառույցները, որպեսզի այդ բանակցությունները տեղի ունենան եւ մարդու արժանապատվության հարցը նույնիսկ սոված մարդու վերականգնվի։ Այսքան բանի։